Շիրակի ու Լոռու մարզերի սահմանին գտնվող թռչկանի ջրվեժի գոյությունը վտանգված է, ազանգում են բնապահպանները։ Բանն այն է, որ ռոպշին ՍՊ-ն ստանալով համապատասխան լիցենզիա, նաև բնապահպանական դրական եզրակացություն թռչկան ջրվեժի տարածքում Չիչխան գետի հունի վրա փոքր հիդրոէլեկտրակայան է կառուցելու։ Բնապահպանները պնդում են, որ հեքի կառուցման փոխում է Չիչխան գետի հունը, որի արդյունքում զգալի վնաս կհասցվի և ջրվեժին, և տարածքի կենսաբազմազանությանը։ Ցանկացած երկու տարբերակներ, եթե վերցնենք, թե ներքևից փակել, որ ջուրը գա իրանց համար ստեղծվի, ջրամբար հետո բացթողնան օգտագործեն քեսի նպատակներով, էլի գծածկվի ջրվեժը ու էլի կոչնչանա ջրվեժը, որովհետև պարտությունը եթե նայենք, արդեն կհասնի ջրվեժի մակարդակին։ Եթե այն կողմից վերցնեն, բնականաբար ջուրը կկտրի արդեն, էլ իմաստ չունի, նորից մենք կունենանք ջրվեժի կորուստը։ Բնականաբար բիզնեսմենը ընդդրի ավելի հեշտ, ավելի էժան և քիչ ծախսատար տարբերակները, որոնք դրությամբ ամենավտանգավորն են։ Բնապահպանության նախարար Արամ Հարությունյանը կառուցապատողին ռոպշին ընկերությանը առաջարկել է 10 օրյա ժամկետով մինչև սեպտեմբերի 19-ը կասեցնել բոլոր տիպի աշխատանքները, նաև ներկայացնել նոր առաջարկություններ, որոնք կապահովեն թռչկան ջրվեժի պահպանությունը։ Այսպես Չիչխան գետի մի քանի վտակներ հատելուց հետո վերջապես հասանք թռչկանի ջրվեժ։ Պահպանեք թռչկանի ջրվեժ նախաձեռնող խումբը ստեղծվել Շիրակի մարզում, որին միացել են տասնյակ հասարակական կազմակերպություններ, և այսօր այսպես ասած հետախուզական այց կատարեցին թռչկան ջրվեժի տարածք, համոզվելու շինարարությունն արդյոք կասեցվել է, թե այնուամենայնիվ շարունակվում է։ Մեր այցելության պահին տարածքում ոչ տեխնիկա էր աշխատում, ոչ էլ որևէ մեկը կար, սակայն հողային աշխատանքներից և տեխնիկայի թողած հետքերից պարզ երևում էր, որ դրանք արված էին մեկ կամ երկու օր առաջ, այնիչ աշխատանքները կասեցնելու համար բնապահպանության նախարարի հանձնարարականը եղել էր մեկ շաբաթ առաջ։ Նշեն, որ թռչկանի ջրվեժն իր բարձրությամբ երկրորդն է համարվում Հայաստանում։ Շիրակի մարզի 24 հասարակական կազմակերպություններ նաև բաց նամակով դիմել են վարչապետին ու բնապահպանության նախարարին, հիշեցնելով, որ թռչկան ջրվեժը ներառվել է Հայաստանի Հանրապետության բնության հուշարձանների ցանկի մեջ որպես ջրագրական հուշարձան, և ըստ բնության հատուկ պահպանվող տարածքների մասին օրենքի, բնության հուշարձանի զբաղեցրած տարածքում արգելվում է ցանկացած գործնեություն, որը սպառնում է դրա պահպանությանը։ Ըստ բաց նամակի օրենքի, այս դրույթները հաշվի չառնելով, ռոպշին ՍՊ-ին տրվել է լիցենզիա 1050 կիլովատ դրվածքային հզորությամբ թռչկան փոքր հիդրոէլեկտրակայանը կառուցելու համար։